Ես եկել եմ Արարատի մարզից, Ռաջպար համայնքից։ Ձեր անունը։ Սուքյասյան Նորայր Ռաշիդի։ Ինչ խնդրով եք այսօր։ Խնդիրը մեր տեղական խոզաբուծության անկման եւ որոշակի ծակում չունեցող հիվանդության դեմ պայքարի ներմուծման խոզերի հետ կապված է մեր պայքարը։ Ներմուծման մասին մի քիչ ավելի խորակա։ Ներմուծման մասին խոսքը դրա մեջ է գրվում, որ ներամուծում մեծ քանակությամբ, շատ մեծ քանակությամբ այլ երկրներից, ես չգիտեմ որ երկրից, խոզը, որը որ խոչընդոտ է հանդիսանում մեր տեղական խոզաբուծության համար։ Այսինքն շուկայականից ցածր գներադրվում եւ գյուղատնտեսության ոլորտը որպես խոզաբուծություն սկսում է վերանալ։ Անցյալ տարի տվյալներով կարամ ասեմ, իմ հենց կոնկրետ խոզաբուծությունն է, մայրա գոջյանոցա, որ գոջիներ ենք վաճառում բազմացման համար։ Ես մոտորապես վաճառել եմ 80 հատ կլենտ եմ ունեցել, որ ամեն մեկը 100-200 հատ գոջիա գնեինսնից։ Այս տարի ես հավաքի կապակցությամբ զանգել եմ մարդկանց, որպեսզի գան մասնակցեն մեզ հետ։ Մարդիկ հիասթափած ասում են, թքած ունեմ խոզի վրա, բաբշե եկամուտ չկա, ու պլյուս հետ էլ հիվանդություն է տարածված, որը չի պարզաբանվում ինչ հիվանդություն է, ու չենք էլ կարա ասենք ոչ մեկս, քանի որ հլը դա պատասխանները չկա, ոչ մեկս իրավունք չունի դրա մասին խոսալու։ Մարդիկ վախենում են պահել խոզ, վերանում է միջին, խոշոր, թեկանի մանր խոզաբույտներ ամբողջությամբ սկսել է վերանալ, մոտորապես 90%-ով, ես տենդենցիա եմ նկատում, որ փոքր եւ միջին խոզաբույտները արդեն սկսել են վերացնել խոզաբույտությունը Հայաստանում։ Քանի խոզ ունեիք ու քանիսն է վերացել։ Իմ մոտ չի վերացել, Փարքաստու, ես վարել ու իմ մոտ վերացել է 5 տարի առաջ 1500 մայր։ Այն ժամանակ պարզաբանվեց, որն էր պատճառը։ Այն ժամանակ մենք այսպես ակտիվ չէինք ցավը տանը, մենք այն ժամանակ թակում, պահում ենք, որը փորում ենք, լսում ենք։ Իսկ հիմա մենք արդեն այդ անցյալ անգամվա փորձի կապակցությամբ այս տարի որոշել ենք պայքարել, որպեսզի ժողովուրդ այլ մեծ գործեր չունենա։ Նախնական վարկածն ասում էին աֆրիկյան ժանդախտ։ Ոչ, գլուխները պատին են տալիս, ոչ մեկը չի կարասի աֆրիկյան ժանդախտ հիվանդությունը ու ոչ մեկն է թույլ չշեշտի, քանի որ այդ հիվանդությունը Հայաստանում ոչ մեկը չի ախտորոշի, քանի որ դրա ախտորոշիչները չկա, մենք իրանություն ենք այդ բառը օգտագործելու, օգտագործելու թող մի քիչ իրանտրողներին զորտանք, լաբորատոր հետազոտությունների պատասխանը ստացել են, թե հիվանդությունը հիմի ծակումը չգիտենք ինչ հիվանդությունը։ Դե որ չգիտեք ո՞նց է ներմուծման հետ է։ Այսինքն ներմուծումից հետո կարող է դա լինի ո՞նց ներմուծած խոզերը հիվանդ են եղել, թե ինչ հիվանդություն ա ու կարա ասի։ Լաբորատոր պատասխաններին ենք սպասում, դրա համար մենք հավաքում ենք, որպեսզի մեր լաբորատոր պատասխանների հարցերի պատասխանները ստանանք, ինչ են պատասխանում մեր ՍԱՏՄ-ը։ Պատրաստվում եք բարձրանալ։ Չենք պատրաստվում, մենք պատրաստվում ենք իրանց հրավիրելը ներքև, հերիքև, իրանք շատ անփույթ են վերաբերվում մեր ժողովրդին, մեր զանգերին չեն պատասխանում, ահա զանգերին պատասխանում են մատերի արենքով, ժամերով կարող ես սպասեցնել տան, որ մի հատ պատասխան տան, պատասխանում են շատ լկտի ձևով, կոպիտ ձևով, վիրավորական ձևով, արհամարական ձևով, ու մենք մեծ պահանջներ ունենք իրանցից, թե իրանց հետ իրավունքով տվել ձևի վերաբերում մեր գյուղատնտեսությանը, ներմուծված միսը տեղական մսի հետ խառնելը, ականջակալները առանց անձնագրի, առանց ականջակալների խոզ ներմուծելը։ Իսկ ներմուծելուց հետո կարանտինը գոնե։ Ոչ մի կարանտին, ոչ մի բանը չեմ բանում, գլխարադ են անում, մորթում, թափում, երբ ուզում, ինչ ուզում անում են, բարդակ։ Մեր պահանջը դա է, բուկվայն երկու օր կես ժամ առաջ Սպիտակի մարզից մարդ է զանգել մեր խոզաբույտներից, ասել է ժողովուրդ ջան խոզը անկել, ասել են եկել են ՍԱՏՄ-ից, փորը թափահարիկները վեկալ է գնացել, ջանդակ թողեք գետնի վրա։ Առանց պարզաբանելու դա հիվանդ է, հիվանդ չի, այդ մարդու փոխհատուցում հասնելու է, չի հասնելու։ Շնորհակալ եմ։ Խնդրեմ, արի Արման, դու ավելի խելացի խոսակցիր։